Բարդ տիրոջ ու սիրելիներ, շնորհակալ ենք իրոք աստվածանից, այսօրվա համար, ես մեզ ողորմության համար, իրոք մի տարի էլ անցավ, մեկ տարի էլ կարելի ասել, այսպես ասած գլորեցին, գնաց մեր կյանքից, բայց ուրախալին նայա, որ մեկ տարով ևս մոտեցանք իրոջ Գալստյանը, Եվ թող աստված օգնի, որ իրոք ամեն մեկս կարողանանք պատրաստ վիճակով պատրաստենք, որպեսզի նրան դիմավորենք, որովհետև նա ինչպես եղբայրները բազում անգամներ ասել են եւ Սուրբ Գիրքն է ապացուցումը դա, որ Տերն ինչ որ խոստացել է, բոլորը կատարել է, մնում է կարծես մի խոստում վերջի, որ պիտի գա ու մեզ պիտի տանի։ Այսինքն նրանք, ովքեր որ իրան սիրում են, նրան, ովքեր որ անկեղծորեն պաշտում են իրան, պիտի գա նրանց տեղափոխի այն հավիտենական հանգիստը, այն հավիտենականությունը, որ խոստացել է իրան սիրողների համար։ Երբ որ նայում ենք այս տարվա մեջ, ունեցել ենք շատ բացթողումներ, շատ դժվարություններ, շատ պրոբլեմներ ու խնդիրներ, և Աստծո ողորմությամբ ուզում եմ մեզ ամենքիս, ինձ և ձեզ համար Սուրբ Գրքից մի համար կարդամ, որտեղ որ կարծես թե ամեն հարցի լուծումը տրված է, ուրեմն Եփեսացիս 6-րդ գլխի 10-րդ համարը պիտի կարդամ, Պողոս Առաքյալը Աստծո հոգուց ներշնչված, այսպես է գրեմ, ուրեմն Եփեսացիս 6-րդ գլուխ 10-րդ համար. Արդ եղբայրներս Եվ ինչու չէ նաև քույրերս, զորացեք Տերով և նրա զորության կարողությունով։ Այն ինչ է դժվարություն, պրոբլեմ ու խնդիր մեր կյանքի մեջ, որ կա, արմատը կարծես թե այստեղ է, որովհետև չկա Տիրոջ զորությունը և նրա զորության կարողությունը։ Ուստի իմ խնդրանքն է ինձ և ձեզ, որ իրոք ես նոր սկսվող տարվա մեջ խնդրենք, որ իրոք Աստծո զորությունը և նրա զորության կարողությունը գա մեր կյանքի մեջ, որպեսզի կարողանանք դիմակայենք այն դժվարություններին, այն նեղություններին, այն փորձություններին, այն ցանկություններին, որ Սատանան գալիք տարվա մեջ պիտի աշխատի մեր կյանքերի մեջ բերելու, որպեսզի մեզ Տիրոջից հեռացնի, որպեսզի մեզ հեռացնի ճշմարտությունից։ Մի դրվագ եմ ուզում Սուրբ Գրքից հիշեցնեմ, երբ որ Տեր Հիսուսը եկել էր մի կարևոր գործի համար, մարդկության, փրկության, փրկագործության համար, Գեցեմանի պարտեզի մեջ աղոթքի ժամանակ այսպես ասավ. Հայր, եթե կկամենաս, թող այս բաժակը ինձանից անցնի, առանց իզ նրա մեջ մաստուբաժին կարծես թե ունենալուց, և ինչ ա գրված Սուրբ Գրքը ասում ա, և այդ պարագայի մեջ հրեշտակը իջավ և զորացրեց։ Երբ որ եկավ այդ զորությունը, արդեն ամեն արգելք հաղթահարելը հեշտ էր։ Երբ որ մեր կյանքի մեջ կգա այդ Տիրոջ ներկայությունը և նրա զորության կարողությունը, իրոք սիրելիներ, այն դժվարությունը, այն պրոբլեմը, որ կգա մեր կյանքի մեջ, մենք շատ հեշտությամբ կարող ենք հաղթահարենք։ Դա մեզ համար ոչինչ կներկայացնի իրանից, բայց եթե չկա Տերը, չկա Տիրոջ զորությունը, չկա նրա զորության կարողությունը, պակասում է մեր կյանքի մեջ, մենք պիտի ընկնենք, մենք պիտի խոնարվենք, մենք պիտի թուլանանք ու տկարանանք։ Կուզենամ, որպեսզի կանգնենք աղոթքի, իրոք խնդրենք, որ Աստված ողորմություն անի մեզ, այս գալիք 18 թվականը, որ իրոք մեր կյանքի մեջ լինի Տիրոջ զորության կարողությունը լեցուն, որպեսզի ինչպես Սուրբ Գիրքն ասում հայտնության գրքի մեջ, սրբությունից սրբություն, զորությունից զորություն գնանք մեզանից ամեն մեկը, ամեն։